Հարգելի գործընկերներ, երկրորդում եմ պարոն Կոնջոյանին, մենակ մի բան ավելացնեմ, էլի։ Երբ որ խոսվում է 2023 թվականին Ղարաբաղում իշխանափոխությունից ու դրան հաջորդած էթնիկ զտումից, պետք է հիշել նաև կոնտեքստը։ Հայ հեղափոխական դաշնակցությունը 2022 թվականին իր ընդունած տխրահռչակ 004 շրջաբերականում ի՞նչ է գրել։ Դե հիշում եք այն բազմաթիվ անգամ հնչեցված հատվածները, ըստ որի իրենք ուզում էին, ըստ իմ գնահատականի և համոզված եմ նաև ըստ օբյեկտիվ գնահատականի, մատաղ անել Հայաստանի ինքնիշխանությունը, բայց դա մի կողմ թողնենք։ Ինչ են ասում։ Անհրաժեշտ է հաշվի նստել այն իրողության հետ, որ ռուս խաղաղապահների ներկայությունը փաստացի Արցախի անվտանգության երաշխավոր է դարձնում ռուսական կողմին։ Հարկ է շեշտել, չէ, այս հատվածը չի, ներողություն։ Միաժամանակ ակնհայտ է, որ որևէ արմատական խնդիր չի կարող լուծվել, մինչև չփոխվի Արցախի իշխանությունը, Արցախի քաղաքականությունը չվերադարձվի ազգային ուղեգիծ, չվերականգնվի Արցախի գործոնը։ Երբ որ այս մարդիկ փոխեցին Արցախի իշխանությունը, օրեր անց Լեռնային Ղարաբաղում չմնաց որևէ հայ։ Վերջ։